Արцо հետեւյալի մասին է, արцоք այս օրենքի փոփոխությունները ընդունելուց հետո մենք որակական փոփոխություն կունենանք, ասենք օրինակ ճանապարհների, երբ որ քանդում են, հետո լավ չեն սարքում, կամ քանդում են ճանապարհը սարքելուց անմիջապես հետո, ամիսներ անց, երբ որ դեռ ճանապարհի այսինքն վերանորոգման ժամանակը դեռ չի ավարտվել, այսինքն ճանապարհը երաշխիքի մեջ է դեռ, արդյոք ունենալու ենք այս փոփոխությունների արդյունքում իրավիճակ, երբ որ ճանապարհների մանավատ միջպետական և միջքաղաքային հանրապետական նշանակության ճանապարհների երկայնքով գործող տարբեր տեսակի սուպերմարկետներ, առևտրային կետեր և այլն իրենց կայանատեղիները լինելու են կամ առաջին գծի խախտմամբ, կամ առաջին գծից մի փոքր ենքով, որը նույնպես խնդիրներ է առաջացնում, մասնավորապես թե հետիոտների, թե հենց իրենց կայանողների և թե երթևեկության այլ մասնակիցների համար. Այն խնդիրները, որոնք որ մենք տեսնում ենք քաղաքում, դուք միայն հեռահաղորդակցության մասով նշեցիք, որ պիտի թույլտվություն լինի այդ հորերը փորելու և հետո դրանք վարձակալությամբ են հանձնելու, բայց չխոսեցիք վիոլյա ջրի, գազի, էլեկտրացանցերի և այլ նմանատիպ կառույցների մասով և իրենց վերաբերվող ենթակառուցվածքների մասով, արդյոք դրան նույնպես վերաբերվելու է։ Պիտի խնդրեմ, որպեսզի այս պրակտիկ օրինակների վրա մեզ ավելի շատ ինֆորմացիա տաք, նաև ճանապարհային անվտանգությանն է վերաբերվում, չգծանշված ճանապարհները մենք ժամանակ առ ժամանակ տեսնում ենք, որ գծանշումից գծանշում ըստ էության շատ արագ ջնջվում են այդ ճանապարհային գծանշումները և դրանք նույնպես շատ մեծ խոչընդոտ են առաջացնում ճանապարհային երթևեկության մասնակիցների համար, արդյոք այս հարցերը նույնպես հասցեագրված են, դուք արդեն նշեցիք թունելների լուսավորության մասով, անվտանգության մասով, որը իհարկե ողջունելի է, բայց կուզենամ նաև գծանշումներին անդրադարձ կատարեք, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, բավական բովանդակային հարցադրումներին մի քանի ուղղություններով, թերևս սկսեմ առաջնայինից, ճանապարհների հարակից հատվածների խնդիրներից և այն կառուցապատումից, որոնք զգալի դեպքերով առաջացնում են անվտանգության ռիսկեր։ Հիշալ օրենքի շրջանակներում այդ ազդեցության գնահատումը վեր կհանի հենց այն անմիջական ռիսկերը, որոնք տարբեր պատճառներով առաջանում են երթևեկության անվտանգության տեսանկյունից, որի շարքում կարելի է դիտարկել նաև հենց հարակից այն կառուցապատումը, որոնք իրականացվել են տեխնիկական պահանջների նորմերի խախտմամբ կամ առանց ճանապարհային մարմնի տկենի կամ ճանապարհատնօրինող այլ մարմինների, մարզպետաների կամ տիմ մարմինների հետ տեխնիկական պայմանները համաձայնեցնելու, այդպիսի դեպքեր ևս կան։ Ըստ էության օրենքի կարգավորման շրջանակներում մենք հնարավորություն կունենանք այդ ռիսկերը վերհանել և գնահատել մասնագիտական ավելի տեխնիկական փորձակնության նման և դրա ուղղությամբ ձեռնարկել կոնկրետ միջոցառումներ։ Ընդհանուր առմամբ այս մասով ասեմ, որ ներկայումս այդպիսի գործընթաց մենք արդեն սկսել ենք տկենի կողմից, գույքագրվում են այդ դեպքերը, Արմավիրի մարզում ենք սկսել ուիքագրել ճանապարհի հարակից հատվածների այն օբյեկտները, որոնք որ ունեն այդ ռիսկերը մեր պատկերացմամբ, օրինակ կառուցված են տեսանելիության նորմի կոնկրետ խախտումներով և հետագայում արդեն որոշակի լուծումներով ենք հանդես գալու, սկսած դրանց ապամոնտաժումից մինչև իրացում և այլն ըստ յուրաքանչյուր դեպքի կարգավիճակի։ Փոփոխությունների հիմնական շեշտադրումը դրանք անվտանգությանն են ուղված, լրացուցիչ ապահովելու են մշտական մշտադիտարկում և հսկողություն, հատկապես անվտանգության ուղղությամբ։ Ձեր հարցադրումներին կային մասեր, որոնք որ արդեն ունեն կանոնակարգումներ, դրանք ավտոմբիլային ճանապարհների հատումը հաղորդակցուղիներով, դրանց տեղադրման վերատեղադրման հետ կապված խնդիրներն էին ճանապարհի օտարման շերտում կամ պաշտպանական գոտում, որը գործող օրենքի կարգավորումներով պետք է իրականացվի ճանապարհը տնօրինողի համաձայնությամբ։ Մենք այս կապակցությամբ ունենք կառավարության որոշում ընդունված, որտեղ հստակ կարգավորված է և համաձայնեցման կարգը և տեխնիկական պահանջները։ Մեր կարգավորումը օրենքին
Ներքո հատկապես սահմանում է այն դեպքը, երբ որ նոր ճանապարհ են կառուցում, կամ վերակառուցում եք, այսինքն իրավտեխնիկական պարամետրերը բարելավում եք, այդ հաղորդակցուղիների համար դիտահորեր ի սկզբանե կառուցենք, որը հնարավորություն կտա հետագայում խուսափել ճանապարհին հասցվող վնասների դեպքերից, որը իրավացիորեն նշեցիք, այս օրերի ընթացքում էլ, այս ընթացքում է մենք էլ ենք մոնիտորինգ անում, այդպիսի դեպքերը արձանագրված են ու փորձում ենք այդ մասով հստակ միջոցներ ձեռնարկել, վերջերս այլ այդպիսի խորհրդակցությունների շարք ենք սկսել բոլոր օպերատորների հետ, որպիսի օրենսդրության պահանջները պահպանվեն և միայն ճանապարհային մարմնի համաձայնությամբ իրականացնեն տեղափոխումը կամ վերականգնումը, այդպիսի կոմունիկացիայի մեծ խնդիր ունենք, որ օպերատորները պարտավոր են, այլ կոմունիկացիայի սեփականատերերը պարտավոր են վերականգնել ճանապարհները, վնասված ճանապարհները նախկին տեսքի, բայց դրանք թերի են առվում տեխնոլոգիաների խախտման բնարում, այս մասով եւս մենք որոշակի օրենսդրական փոփոխություններ ենք նախատեսում անել և խստացնել պատասխանատվությունը ճանապարհի վնասված դեպքերով։ Գծանշումների հետ կապված ես ուզում եմ տեղեկացնել, որ անցյալ տարի մենք ամբողջությամբ վերանայել ենք և թարմացրել ենք գծանշման պահանջները, տեխնիկական պահանջները, դրանք համապատասխանեցնելով ԵԱՏՄ տեխնիկական անվտանգության կանոնակարգերին, և դրանք խստացվել են այն առումով, որ գծանշումների ներկայությամբ գծանշումների ժամկետը կյանքի տևողության կրճատվել է 3 ամսից, ինչը նշանակում է, որ գծանշման համար պատասխանատու մարմինը պետք է ապահովի ավելի հաճախ գծանշում, ոչ թե տարին մի անգամ, այլ առնվազն 2 անգամ, որպեսզի մենք գծանշման խնդիրներ չունենանք։ Պետք է Ղալաչյան, ժամանակը ավարտվել է, իհարկե թույլ տվեցի, որպեսզի պատասխանեք, որովհետև շատ կարևոր է մեր քաղաքացիների համար հարցերը, և որպես արձագանք նաև ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա, որ հատկապես Երևանում մենք շատ հաճախ ականատես ենք լինում իրավիճակները, երբ որ որևէ շենքի կամ կառույցի կառուցման ընթացքում ուղղակիորեն շին հրապարակի է վերածվում մայթը և նույնիսկ ճանապարհի առաջին հատվածը կամ երթևեկելի գոտին, և շատ հաճախ նաև հաշվի առնելով Երևանի ծանրաբեռնվածությունը, դա հավելյալ ծանրաբեռնվածության է բերում, ինչպես նաև էկոլոգիական խնդիրների, մենք կարծում եմ այստեղ նույնպես օրենսդրական կարգավորումների կարիք ունենք, որպեսզի խուսափենք նման դեպքերից, երբ որ կառուցապատման համար, ասենք մայթը սարքելու համար երթևեկելի առաջի գոտին զբաղեցվում է, կամ որևէ շենք սարքելու համար երթևեկելի գոտին զբաղեցնում է, այս պահին էլ քաղաքում բազմաթիվ նման դեպքեր կան և տհաճություն են պատճառում ուղևորության մասնակիցների համար։ Գալի արձագա։ Համեցեք, այո։ Շնորհակալություն, այնուամենայնիվ պետք է գիտենք, որ մենք կանոնակարգումների մասով բավարար ունենք կանոնակարգումներ, այստեղ հսկողություն սահմանելի խնդիր ունենք, նաև ես ուզում եմ սա շեշտադրել, և պետք է գնալով այդ հսկողությունը իրականացվի ըստեյության և կանխարգելվի այն բոլոր դեպքերը, որոնք որ այդ պահանջների խախտումով են արվում, երթևեկությանը ռիսկեր են ստեղծում, ըստեյության այն գործիքները, որ մենք, այն մեխանիզմները, որ մենք օրենսդրությամբ ներկայացված նախագծով ներմուծում, մենք հնարավորություն են տալու այդ հսկողությունը այլ ավելի խստացնել և դրանով նաև բարձրացնել պատասխանատվությունը ճանապարհային մարմինների, այն մարմինների, ովքեր կառավարում են տարբեր նշանակության ճանապարհներ, սկսած միջպետականից, վերջացած մարզային։ Մի վերապահում անեմ կուզենայի շեշտադրել, որ տեղական ինքնակառավարման մարմինների սեփականության ու կառավարման ներքո գտնվող ճանապարհները այս օրենքի կարգավորման շրջանակում չեն ներառվում, և այդ մասով մենք առանձին կարգավորումների փաթեթ կներկայացնենք, նաև հաշվի առնելով այն խնդիրները, որը դուք ներկայացեցիք, պարոն Աշակյան։ Շնորհակալություն, Սերգեյ Բագրատյան, հաջորդ։